Բարեցեցեք հայտարարություն ուտել։ Ես եմ հայտարարություն ուտել, որ հաղորդում եմ եմ տեղեկացել։ Եվ որտեղ է տեղադրված մասնաստանը։ Խողովակ կա, խողովակի վրա էր տեղադրված, ես չպատկերացրեց ինչ, համ ուտեցա տեսա անցքա վրան բացած, ուղղվածա գրասենյակին ու հենց դրան գրասենյակի դրան դռնից մոտ մի 2 մետր հեռավորության վրա։ Այդ անցքը ուղղված էր գրասենյակի վրա, նայեցի մոտիկից, տեսա էլեմենտները վրան փաթաթած, զանգահարեցի իմ ղեկավարին, ասեց զանգի ոստիկանություն։ Զանգել եմ, 2 ոստիկան եկան, տեսա, նրանք արդեն խառնվեցին, զանգեցին, մարդկանց հրավիրեցին, մասնագետների, այսքանը, ուրիշ ոչինչ։ Քանի ժամ եք աշխատում գրասենյակում և ինչ արտառոց դեպք եք նկատել։ Որ մեկի նկատել եք, որ պարբերաբար շրջում է տարածքում։ Ոչ, չեմ նկատել, նման բան չեմ նկատել։ Արտարոց դեպքը առաջին դեպքն է, որ այսօր եմ նկատել, անմիջապես տեղեկացրել եմ։